Vivaro, խաղացեք հաճույքի համար։ Խելրած։ Հարգարժան շունեցիներ և երևանցիներ ողջույն։ Հարգարժան քաջարանցիներ, շունեցիներ, երևանցիներ, մենք այսօր խրամատներից տեղափոխվել ենք Մայրաքաղաք, բայց մենք չենք եկել Մայրաքաղաք խրամատ ստեղծելու համար։ Մենք երեք համացանցից իմացանք, որ քաջարան համայնքի ղեկավար Մանվել Փարամազյանը հրավիրվել է հատուկ քննչական կոմիտե մեզ բոլորիս համար անհասկանալի պատճառով, եւ այդ ամեն ինչը տեղի ունեցավ Երևան-Գորիս միջպետական ճանապարհի Տաթև Շինուղայր հատվածը ճանապարհի արգելափակելուց հետո անմիջապես Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանը, այնուհետև Մանվել Փարամազյանը եւ այսօր քաջարանցիները եւ շունեցիները համացանցից իմանալով այդ ամենի մասին միասնական հավաքվել են այստեղ, հասկանալով թե ինչի համար է իրենց ընտրված համայնքապետը հրավիրվել այստեղ։ Եվ սա ակնհայտ ունի կասկածելու հիմքերը, որ ինչու հենց այդ արգելափակումից անմիջապես հետո։ Իսկ մեր պահանջը հայրենասիրական է։ Հայրենասիրական այնքանով, որ մենք ուզում էինք ստանալ երաշխիքները անվտանգ Սյունիքում ապրելու համար, բայց այդ երաշխիքների փոխարեն ամեն օր ավելի են ուզում թույլատնել այդ ողնաշարը։ Եկեք բոլորս մեկ րոպե լռությամբ հարգենք Արցախյան պատերազմում մարտիրոսված եւ նահատակված մեր բոլոր տղաների հիշատակը։ Շնորհակալություն։ Այստեղ հավաքված ժողովրդի 90%-ը երկու ամիս շարունակ եղել է խրամատներում։ Ես նույնիսկ ինչ շատ տարօրինակ է, երբ նայում եմ, շատերս գեստափոխվել են, զինվորական համազգեստը փոխել են եւ նույնիսկ անսովոր է դարձել։ Եվ խրամատում լինելով պայքարելով հայրենիքի սահմանների պաշտպանության համար ոչ մեկի մտքով չէր կարող անցնել, որ անմիջապես դրանից հետո պետք է գանք մեր պետության, մեր երկրի քննչական մարմինների պատերի տակ կանգնել եւ պահանջել արդարություն, պահանջել թե ինչու համար մեր համայնքի ղեկավարները, ինչու մեր համայնքի ղեկավարը այսօր հրավիրվել է այստեղ, փոխանակ այդ մեջ ավելի պինդ պահելու համար, միասնական լինելու համար, այլ հակառակը այդ ողնաշարը, Նժդեի ասած Սյունիքյան ողնաշարը այսօր ուզում են տրորել, բայց տղեկ չի ստացվելու։ Մենք պատահական զուգադիպությամբ ճանապարհ արգելափակեցինք Նժդեհի, Կարագին Նժդեհի մահվան օրը։ Եվ կրկնակի մեր տխրությունը, երբ մենք հերոս ենք կորցնում եւ առհասարակ հիշում ենք մեր հերոսի մահվան օրը, ապա մենք բոլորս այստեղ կանգնած յուրաքանչյուրից մեկը դատավոր է եւ մասնաբան, դատավոր ձեր իրականացրած կատարած աշխատանքի, դատավոր ձեր առաջադրած մեղադրանքի եւ վստահ եղեք, շունեցին ամուր կանգնելու է այս հողի վրա եւ պահանջելու է արդարություն։ Հարգելի շունեցիներ, եկեք կրկին ձեր հիշենք վերջին երկու ամիսները Լեռնամետալուրգիական հսկայական քաղաքի իջուչը նաեւ Կապանի նաեւ Ագարակի, Քաջարանի բնակիչները վահը, քլունգը, գրիչը մի կողմ թողնելով սեպտեմբերի 28-ի վաղ առավոտվանից լծվեցին հայրենիքի պաշտպանության սուտ գործին։
Ես սկսած Ջեբրայելից եւ Քաջարան քաղաքի կամավորականները հավաքվեցին եւ խնդրում էին երբ են գնալու գրամատ, երբ են գնալու կռիվ։ Ամբողջ Քաջարանը մեկ դրոշի նման հավաքվեց մեկ դրոշի տակ եւ այդ դրոշը հայրենիքի պաշտպանության ոչն է։ Քաջարան համայնքի ղեկավար Մամեդ Փարամազյանի գլխավորությամբ, ով նաեւ հրամանատարն է կամավորականների այդ մեկ բռունցքը մի կողք թողնելով նույնիսկ փոքրիկ տարածությունները պաշտոնական անձնական դեպքերին առաջնակից։ Ջեբրայելում հերթափոխող սկզբից 15 օր, հետո 17 օրերով, մաքարելով, պաշտպանելով, զոհեր տալով, Քաջարան քաղաքի եղբայրական գերեզմանի սահմանները մեծացնելով, եկանք եւ հասանք Զանգելան։ Զանգելան եւ Կուբատլու ես ասում եմ, որպեսզի երևանցիները իմանան, շատերը տեղյակ չեն համացանցից, չգիտեն, տարբեր մարդկանցից են իմանում։ Կամավորականները միասին Եգրապա կամավորականների միության գրասենյակում գիշերը ժամը 13:30-ի սահմաններում պատրաստում էին քերթական խումբ ուղարկել առաջնակից եւ համացանցում հայտնվեց Կուբատլուի նկարը, որ Կուբատլում գրավել են ազերիները։ Այդ տարածքներից նոր եկած մեր կամավորականների մոտ զարմանք առաջացավ, ինչպես Կուբատլում գրավվեց, այնտեղ նույնիսկ մեկ փամփուշտ չի կրակվել, ով գրավեց։ Եվ այո, համացանցում պատկերված էր Կուբատլուի, կարող եմ այստեղ պաշտոնապես ասել, որովհետև գաղտնիք չի պարունակում 7328 զորամասի զորանոցի նկարը, որը մենք բազմաթիվ անգամ տեսել ենք, ես տեսնելուց մենք ափսոսանքի արդյունքներ տեսանք մենք ըստ աչքերի Կուբատլում այդտեղները չէ, իսկ դա նշանակում էր, որ Չնամին մոտենում էր Սյունիքի սահմաններին։ Հետո մեզ անհասկանալի պատճառներով հասկացանք, որ Զանգելանը չկա։ Զանգելանը կորցնելուց հետո Քաջարան քաղաքի կամավորականներից, Եգրապա կամավորականների միության անդամներից երկու հոգի հենց նույն օրը զոհվեցին Չնամու մահացու կրակոցից։ Նորայրը Սարգսյան, Արենը Նավասարդյան, այսօր Արեն Օհանջանյան վերականգնողական կենտրոնում ստանում է ինտենսիվ բուժում եւ եթե չեմ սխալվում այսօր նա պետք է վիրահատվի։ Եկեք Արենին եւ բոլոր տղաներին մաղթենք առողջություն, Արեն ջայդենը իմանես տեսնում ես։ Դու այն տղան ես, որի կյանքը փրկեց Մամեդ Փարամազյանը եղբայր։ Մենք բոլորս գիտենք, որ ես վիրավոր վիճակում այդ վտանգավոր գոտուց տեղափոխեց Քաջարանի համայնքի ղեկավարը, նույնիսկ չմտածելով, որ կարող է մի փամփուշտ էլ իրան հասնի։ Եվ այսօր Մամեդ Փարամազյանին կանչել են հատուկ քննչական կոմիտե, ելի չեմ հասկանում ինչի համար, չեք հասկանում ինչի համար։ Նապայ
Televizyonları test. Միվարկեն աղբեր։ Արա, բաց շանքանը ասում։ Միվարկեն աղբեր։ Դեղբեք, պարոն շանքանը Գագո բայց շունեցու զոհությունեցու։ Ցավտանը մարդ է բան, իր երկրում մտածի անապահով։ Մենք սրա համար ամար պայքարը։ Էսի այո, ոչ միայն երթևեկությունը ցավտանը։ Սա անվտանգության մասին է խոսքը։ Մենք ի՞նչ ենք, ունեն 5 կիլոմետր փողի։ Մենք ի սկզբանե պահանջոսայ բերենք բուֆերնի զոնա, հա, բուֆերնի զոնա ստեղծենք, անվտանգության զոնա ստեղծենք, որպեսզի անվտանգ լինի այս ամեն ինչը։ Հիմա բերել են հասցրել Ղապան։ Չեք պատկերացնում, վերջը ժողովուրդ ջան, սա լիքը բաներ սա կարող են էլի հետևություններ անել։ Ժողովուրդը մարդիկ մտահոգվում են իրաց անվտանգությունից, սկսում են այս դա կարող ինչ ասա բերելու է շվառության, բերելու է պանդխտության, բերելու է գաղթի եւ այլն։ Սա էս է ուզում այս իշխանությունը։ Սա է ուզում, հա։ Ես նորից եմ ասում, հա, սունեցին անկոտրում եմ, սունեցու այն որ ասում է դուխով, բան են արած, մենակ գլխարկների վրա։ Ա դուխ է ժողովուրդն է, դուխ եկեք տեսեք սունեցու մեջ է, հələ մատ եկեք տեսեք։ Իրանք են իսկական են ասում դուխավիկները։ Պատերազմի իսկականից առաջիկա օրվանից սունեցին ցույց տված իր անկոտրում ոգի։ Ինչի մասին է խոսքը։ Բայց այսօր մենք նորից ենք ասում, ոչ պաշտոնը խոսում, ոչ արտադրական ծավալը։ Մենք ուզում ենք խաղալ մի ամեն ինչը, խաղա եւ մենք դա ապահով ապրենք ծավալտանել։ Ու տենց էլի հիմա առաջ աստված։ Ես կարծում եմ, որ մենք հասնել ենք, որպեսզի մենք մեր կյանքը դարձնենք էլ ավելի ապահով։ Ու մեր ասեմ իմաստը։ Եկեք շտապօգնության մեքենային ճանապարհ տան, շտապօգնության մեքենային։ Դուք կարող ուժեք կան, որոնք որ ի վիճակի են այս հարցերը լուծելու։ Ուրիշ ոչ մի բան։ Շտապօգնության մեքենային ճանապարհ եք տալիս։ Ավիա, գագիկ դու ես։ Եկեք Իրանք երևակայություն։ մեր հրամանատարի մաղթենք հաջողություն։ Իրանք շատ Եկեք բացեք ճանապարհը, որպեսզի նա ես ուրիշ այլ ոչ մի ներկայանա համապատասխան Ամենքից սպասեն են դե։ Սիսյանը մեծ ինչ ոնց է, լավ ինչ լավ։ Այսօր եկեք բացեք երկու կողմանի ճանապարհը։ ովքեր են ցավատան։ Հələ մի հատ ճիշտ ասա, ճիշտ ասենք, ճիշտ խոսանք, էլի։ Ով է տեսել եկեղեցուն ցավատան են, մտին եկեղեցին, քահանային բանան սկսեն մեծ ուգրաժատաներ, վիրավորական բառեր հնչեցնել, ով անեմետ կարող եք ասել։ Այսինքն ինչ թքած են սա մշակույթի, թքած են եկեղեցու, հա կրոնի վրա, էս է, իր համախոհները։ Իսկ մինչ այդ էլ զենքով էին մտել եկեղեցի։ Ու նման մարդկանց էլ բալետ են անում իրանք, հա։ Չգնաք, չի կարելի։ Տղեք սադրախների շետախտեք։ Տղեք սադրախների չգնաք։ Չգնաք տղեք սադրախների։ Սադրախների
Նորմալ, սադրանքների չենք տրվում։ Ինքը փարամազիա, մի մարդու նման մենք ձեր կողքին Ապրեք։ Հենը կետր, ամբողջ Քաջանը, ամբողջ Հայաստանը դա ծրած։ Հենը կետր։ Ամբողջ Սյունիքը։ Ուե։ Մարդու իրան։ Հարուս։ Գերլիսինիցիներ։ Սադրանքների հետ եկեք։ Ճանապարհվեք կամաչի։ Հա, Վարդան ջան։